իրականով են նման փառատոններ ընդհանրապես հասարակության է դառնում։ Ասեմ, որ Մետաքսեմետ ճանապարհը անցել է նաև Հայաստանով և այսքան ժամանակ մենք չենք ունեցել երաշտական փառատոնը, լինելով դա երկիր Մետաքսե ճանապարհի երկիր, դրսում այդքան էլ չեն ճանաչում և դա ինքս մասնակցել եմ տարբեր երկրներում, հրավիրվել եմ, մասնակցել եմ և ինձ համար շատ կարևոր էր, որ իմ երկիրն էլ ճանաչեն և ընդունեն որպես այդ երկրներից մեկը։ Ինքը մեծ կարևորություն ունի և հատկապես էս առաջի փառատոնը, որ ուզում եմ անցկացնել Հայաստանում, ներկայացնել տարբեր ազգերին մեր երկիրը և մեր երկրին ճանաչելի դարձնել տարբեր ազգերի ազգային երաժշտությունը։ Ես կարծում եմ, որ և դրանով ուզում ենք մենք մտնել այն ցուցակի են կազմի մեջ, որ գոյություն ունի ամբողջ աշխարհում, ընդունում է։ Այսօր այն ինչ տեղի ունենում համերգասրահներում, ի նկատի ունեմ այն երաժշտությունը, ինչ հրամցվում է հասարակությանը, որքանով կապ ունեն ընդհանրապես հասարակական տրամադրությունների հետ, որքանով են հասարակությանը ընդգրկում այդ պրոցեսներին։ Եթե ավելի լավ գովազդվի և ճանաչելի դարձնի հասարակությանը, իհարկե հասարակությունը կընդունի, կհասկանա և կայցելի։ Մեր ֆեստիվալի հետարքրությունը նաև, որ այսօր մենք շատ նոր բան ունենք ցուցադրելու և տեղեկացնելու և ծանոթացնելու մեր ազգին, աշխարհին, տարբեր երկրներից եկած լավագույն կատարողների հետ, Չինաստանից սկսած, Չինաստան, Հնդկաստան, Ղազախստան, Իսպանիա, Հորդանան, Ուկրաինա, այս երկրների հետ իրենց արվեստին և ազգային երաժշտությանն ու նիստուկացին, այսպես ասած։ Մեր ազգայինը որքանով է պահպանվել։ Ճիշտ է, բաներ կա, բաց թողումներ կա այդ հարցերում, մի քիչ շատ ենք կարծում, որ մեզ բոլորը ճանաչում են, դա սխալ կարծիք է, պետք է ուղղակի աշխատել իսկապես որպես փոքր ազգ ճանաչելի դարձնենք։ Իհարկե շատ շնորհալի մարդիկ ունենք, շատ տաղանդավոր հայեր ունենք, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի իսկապես մեր ազգը ճանաչվի, ընդունվի և հասկացվի ամբողջ աշխարհում։ Դա մեծ աշխատանք կա անելու, որից մեկն էլ սա է, որ ուզում եմ անպայման ստացվի, կատարվի, և սպասողներ կան այս ֆեստիվալին, ինքը շատ հետարքիր է, ես խոզեմ, որ մարդիկ իսկապես տեղյակ լինեն և ներկա լինեն այդ համերգին։ Սա պայմանավորված ընդհանրապես մշակութային ոչ ճիշտ քաղաքականությամբ, ոչ ճիշտ մենեջմենթով։ Ամեն ինչ գալիս է ճիշտ գովազդից, ճիշտ ներկայացնելուց, պրոֆեսիոնալ ներկայացնելուց և պրոֆեսիոնալ արվեստ ներկայացնելուց։ Իհարկե ես հիմա այդ շատ ցավոտ կողմերի չեմ ուզում խոսեմ, որ պոպուլյար երաժշտությունը դարձրել են դա ազգային արվեստ, դա այդպես չէ, ազգայինը իր տեղը ունի, պոպուլյար երաժշտությունը իր տեղ ունի, դասականը իր տեղ ունի և ամեն ինչին պետք է ավելի ճիշտ ծանոթացնել։ Ձեր ասած այդ երգերը, հա, որոնք հնչում են էկրանից, որոնք շատ լավ գովազդվում են, այդ նույն երգիչները այսօր նույն ձեր կոչումից են ստանում, հա, ժողովրդական արտիստ են դառնում կամ վաստակավորի կոչում են ստանում, սա ձեզ չի վիրավորում։ Գիտեք, ես դրա մասին ընդհանրապես չեմ մտածում, որովհետև անելիք ու մտածելիք ունեմ իմ գործի հետ կապված, իմ աշխատանքի հետ կապված, ես բոլորովին չեմ նայում, թե ում ինչ տվեցին, ինչի համար տվեցին։ Եվ մյուս կողմից էլ ճիշտ է, ուրախ եմ, որ դրա կողքին չեն մոռանում նաև պրոֆեսիոնալներին, դրա համար այդ բաց թողումները իմը չի, դա արդեն պետք է համապատասխան տեղերում դրա մասին մտածեն։ Նույն ձևով ռեստորանի երգիչներին, երգչուհիներին և ահա տալիս են երաժիշտներին, տալիս են կոչումներ, որը
առաջներում այդպես չի եղել։ Օրինակ կանոն այսօր, որքանով ենք կարողանում լավ գովազդել, ընդհանրապես որքանով, ես գիտեմ, որ աշակերտների թվի պակաս կան երաժշտական դպրոցներում, ընդհանրապես բուհերում շատ քիչ է ուսանողների թիվը, որտեղ է ըստ ձեզ խնդիրը։ Ես այդեն չէի ասի, որ չկա ցանկություն, ցանկությունը կան, նվիրալները կան, գալիս են, սովորում են, այդ ձևի չի։ Շատ պոպուլյարնի չի, չգիտեմ արդեն ինչի հետ, պարի ու երկի հետ համեմատելի չի, բայց չեմ կարող այդպես միա նշանակ ասել, որ հետարքրություն չկա։ Չէ, եւ ամեն ինչ արվում է, եւ ստեղծման նոր ստեղծագործություններ, եւ համերգներ կազմակերպում, այդ արդեն մարդկանց այդ սովորողներից, որոնք գալիս են սովորում են իրենց նախասիրությունից, թե ինչ մասնագիտություն կընտրեն, եւ ասեմ, որ ինքը ունի շատ մեծ բարդություններ, գործիքը կատարողական, ներկայացնելու եւ այլն։ Այդ արդեն մարդու ներքինից է գալիս, թե ինքը ինչքան, որքան է իր տաղանդը եւ սերը դեպի արվեստը, նվիրվածությունը դեպի արվեստը։ Միտում չկա, որ ցանկությունը հանրության շրջանում պակասում է ընդհանրապես ազգային նվագարանների։ Ես ամեն ինչը կկապեի գովազդի հետ, որտեղ ինչպես գովաստվում է, այնպես էլ այդ հետարքրությունը կլինի։ Իհարկե կան կատարողներ, քանակը տենց չեմ ուզում ասել շատ թե քիչ, համենայն դեպս կան, նենց չի, որ կատաստրոֆիկ վիճակում է մեր ազգային գործիքը, բայց ամեն ինչ արվում է, որ ժամանակի հետ ինքը ավելի զարգանա, այո, զարգանա եւ իր տեղը ունենա։ Այսօր ճանապարհներն էլ բաց է, եթե լավ երաժիշտ ես, եթե դու քո ասելիկ ունես եւ դու կարող ես որպես մասնագետ հանդես գալ, իսկապես քեզ նկատում են ոչ միայն քո երկրում, այլ նաեւ աշխարհի տարբեր երկրներում։ Ես իմ փորձից եմ ասում, որ պրոբլեմ չունեմ այդ հարցում, ուրեմն հետարքրությունը կա, ասելիքը կա, հասնում է տեղ։ Ես իմ աշխատանքի հետ կապված կարող եմ ասեմ, որ միայն Հայաստանում ավելի շատ դժվարությունը լինում, դրսում ամեն ինչ ավելի հեշտությամբ եւ պատրաստակամությամբ այդ ամեն ինչը կատարվում։ Ամենամեծ բացը փաստորեն դուք նշում եք գովազդի, մշակութային գովազդի, ոչ ճիշտ քաղաքական։ Այ դա գոյություն չունի, այ հիմա նայեք մեր հեռուստաընկերությունները չունեն արվեստագետին ներկայացնելու ժամ, բայց ինչի պետք է չունենան, չէ՞, որ դրանով են իրանք մերցնում այդ մեր արվեստը, մեր ժողովրդին ոչ տեղյակ պահում այդ ամեն ինչին։ Անպայման բոլոր հեռուստաընկերությունները, եթե իրենց համարում են ճիշտ հայրենասեր հայ, աշխատում են իրենց հայրենիքի համար, անպայման պետք է ունենան գոնե մի ժամ շաբաթական, գոնե մի ժամ, եւ դա չդնեն, որ սպոնսոր չունեն դրա համար այդ հաղորդումը փակում, այլ ունենան ուղակի իրանց վրա կրեն այդ ժամը ու ներկայացնեն մեր արվեստագետների աշխատանքը, մեր ազգի առաջխաղացումները եւ այլն։